Մարդու բնությունն է մեղանչող եւ տակցնող բահող, իսկ ավետարանը բացահայտող եւ շիտկող։ 15 մայիս 2020 Զհաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր։ Օրվան դերձվածքն է ավետարան ըստ Հովանու 8-րդ գլուխ 31-ին մինչև 59 համար։ Այնադեն Հիսուս իրեն հավատացող հրեաներուն ասաց. Եթե դուք իմ խոսքիս մեջ գնաք, ճշմարտաբես իմ աշակերտներս կլինաք եւ ճշմարտությունը պիտի գտնաք, ու այն ճշմարտությունը ձեզի պիտի ազատի։ Պատասխան տվին իրեն. Մենք Աբրահամին սերունդ ենք եւ երբեք մեկուն չծառայեցինք։ Դու ինչպես կսես, թե ազատ պիտի ելնաք։ Հիսուս պատասխան տվավ անոնց. Ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, թե ամեն ով որ մեղք կգործե, անիկա մեղքի ծառա է։ Եվ ծառան դան մեջ հավիդյան չի մնար, բայց որդին հավիդյան կմնա։ Ուստի եթե որդին ձեզ ազատն է, ճշմարտ ավես ազատ պիտի ելնաք։ Գիտեմ, թե Աբրահամին սերունդ եք, բայց գպնդրեք զիս մերցնել, բասնզի իմ խոսքս ձեր ներսիթին դեղ չունի։ Ինչ որ դեսա իմ հորսքով, զայն կխոսիմ, եւ դու կալ ինչ որ դեսակ ձեր հորքով, զայն կնեք։ Պատասխան դվինու սին անոր։ Մեր հայրը Աբրահամն է, ըսավ անոնց Հիսուս, եթե Աբրահամին որդիները լայիք, Աբրահամին քորձերը պիտի քորձեիք։ Բայց հիմա կպնդրեք սպանել զիս, այնպիսի մարդմը, որ ձեզի ճշմարտությունը խոսեցա, որ աստուծմե լսեցի, Աբրահամ այդ բանը չրավ։ Դուք ձեր հորը գործերը գնեք։ Այնադենը սին իրեն, մենք որունգութենե չենք ծնած, մենք մեկ հայրունինք, որ է Աստված։ Հիսուսը ասավ անոնց, եթե Աստված ձեր հայրը ըլլար, պիտի սիրեիք զիս, վասնզի ես աստուծմե ելա ու եկա, ոչ թե ես ինքնիր մեզ եկա, հավ անիկա զիս խլգեց։ Ինչու դուք իմ խոսքերս չեք հասկնար։ Անոր համար, որ չեք կրնար խոսքս մտի գնել։ Դուք ձեր հորմեն սատանային եք, ու ձեր հորը պաղցանքը գուզեք գնել։ Անիկա սկիսպեն մարդասպան էր, ու ճշմարտության մեջ չգեցավ, վասնզի անոր ներսիթին ճշմարտություն չգա։ Երբ անիկա սդություն խոսի, բուն իրեն իններեն կխոսի, քանզի անիկա սդախոս է և անոր հայրը։ Բայց որով հետև ես ճշմարտություն կխոսիմ, ինձի չեք հավատար։ Ձեզ մե ով գրնազիս հանդիմանել մեղքի համար։ Իսկ եթե ես ճշմարտությունը կխոսիմ, ինչու ինձի չեք հավատար։ Ան որ աստուծմե է, Աստծո խոսքերը մտիկ գնե։ Դուք անոր համար մտիկ չեք ներ, քանզի աստուծմե չեք։ Պատասխան տվին հրեաներ ու ուսին անոր։ Աղեք չեն կսեր մենք, դե դու սամարացի ես և թև գակ ու ներսիդ։ Հիսուս պատասխան տվավ ու ասավ. Իմ ներսս թև չգա, հավա ես իմ հայրս կբանդեմ, բայց դու զիս կանարկեք։ Իսկ ես իմ պարկս չեմ պնդրեր, գա մեկը, որ կպնդրե ու գտադե։ Ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, եթե իմ խոս եթե մեկ իմ խոսքս բահե, հավիդյան մահ պիտի չտեսնեմ։ Սիրելիներ, Սուրբ Ավետարանը հեղինակավոր գիրք է, որը գվերապերի անոր, ով իր ցերկը գվերցնե գարտալու համար, որովհետև մարդու բնությունը մեղանչող և տակցնող է, իսկ Ավետարանը բացահայտող և շտկող ճշմարիտ գիրք է։ Այդ պատճառով շատերը, խուսափելով ճշմարտության բացահայտումին,
Çengartar, Borbesi Çıcançınan İrenç İragan Batgeri. Deri Susi Gise, Yedetuk İm Usutmanı Havadarim Mınak, İm Cişmarit Aşagert Nere Gillak. Gıcançınak Cişmardutyunu, Yev Cişmardutyunu Cezbidi Azadir. Այս բարձ տվող նախատասությունը բերենք մեր գյանքերներս և հասկնանք, թե ինչու մենք ճշմարիտ աշակերտներ չենք տիրոջ համար, որովհետև հավատարիմ չենք անոր ուսուցումներուն, այդ պատճառով չենք ճանչնար ճշմարտությունը։ Իսկ ճշմարտությունը չճանչցողը սխալի մեջ է։ Երբեմն մենք մեր գարձիկով բարեբաշտ քրիստոնյա կհամարենք մենք մեզ, մեր չապանիշներով, բայց ավետարանի չապանիշները այլ են մեր չապանիշներեն։ Հերով տեսալ ինքն իրեն հարկված կհամարեր շրջաբադի մեջ և հեղինակություն էր անոնց համար, որոնք իր իշխանության դակն էին, բայց Քրիստոս անոր աղվես անվանեց, որովհետև գիտեր անոր նենք մտադրությունը և տակնված տավատրությունը։ Քանի որ ոչ ոք չի ուզեր լսել ճշմարտությունը, և ճշմարտությունը խոսողին ուզեն սպանել։ Հիմա այլ շատ դարբեր չէ վերաբերմունքը ճշմարտախոսի հանդեպ, և այնքան ժամանակ դարբեր չի գրնարելալ, քանի թե մարդը բահված է մեղքին մեջ։ Հրյաները Հիսուսին կպաստեին, որ իրենք Աբրահամի որդիներն էին, սակայն Քրիստոս անոնց սատանայի զավակներ անվանեց, քանի որ անոնց նենկությունն էր հայտնի իրեն դեմ։ Նույնպես և մենք չենք կարնար բահվդիլ քրիստոնյա անվան տակ և ապրիլ աշխարհի օրենքներով մեղքի մեջ և մեղքի ձարա։ Այդ է պատճառը, որ այսօր ոչ ոք չի գտնվիր քեզ պատասխանատու այր, որ կարողանա Հիսուս Քրիստոսի նման վստահ ասել. Ձեզ մե ով կհանդիմանեզիս մեղքի համար։ Շատ կփորձեին իրեն, բայց անոր վրա ոչ մեկ մեղք չգտնվեցավ։ Հիսուս Քրիստոս գխոսեր բացարձակ իշխանությամբ և գխոսեր վերին բաներու մասին։ Իսկ մեղքի մեջ դարաբող մարդիկ չէին ընկալեր անոր խոսքերուն իմաստը և քարեր կպնդրեին անոր հարվածելու համար։ Ինչպես չհասկացան անոնք 2000 տարի առաջ և ինչպես մենք չենք հասկնար այսօր այս խոսքերը, թե եթե մեկը իմ խոսքը պահել է, մահ չի տեսներ Հավիտյան։ Մենք մահեն այսքան վախցողներս չենք ուզեր խորաբես ընկալել և հավատալ հավիտենական կյանքի իսկությանը և գարչած կմնանք այս ժամանակավոր ու խապուսի կյանքին։ Իսկ ժամանակը գանցնի առանց սպասելու, թե երբ կհասկնանք Քրիստոսի ճշմարիտ ուսուցումը։ Աղոթենք միասին։ Սկեն կոհանանք դեր Աստված մեր, որ շնորհեցեր մեզ հանգիստ գնող խաղաղությամբ և զարթուցյալ ժամանեցուցերս մեզ գանխել հրգրվակություն ահավոր և պարավորյալ անվան իմ սրբում։ Դուր մեզ դեր, աղաչեմ կսկես, զմնացված ցերեկս խաղաղությամբ անցուցանել և ամենայն ժամանակս գնաց բանտխտության մերով երգյուղի ուտքո ամրացող և բահյա, որպեսի զգուշությամբ և անարատ վարուկ գրոնավորյալք հայ սմաշխարիս, ժամանեսուկ հանքույթ և խաղաղնը վահանքիստ հավիտենական գյանսըդ, շնորհոք և մարդասիրությամբ դիարն մերո և բրկջին Հիսուսի Քրիստոսի, ընդ որում քեզ հոր և հոգույթ սրբող, վայելեպար իշխանություն և բադիր, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։